Այսօր սատար տանել Ռուսաստանի Դաշնությանը, որովհետև դեռ մենք ուրեմն հիշենք մի փոքր էքսկուրս անենք պատմության մեջ, երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ որ վճռում էր Ստալինգրադի ճակատամարտի ուրեմն ելքը, որը պիտի վճռեր աշխարհի նոր կառուցվածքը, իսկ եթե ֆաշիստական Գերմանիան հաղթում էր, միանգամից 24 թուրքական դիվիզիա, որոնք տեղավորվել էին սահմանի ծայքով և սպասում էին Ստալինգրադի ճակատամարտի ելքին, պատրաստ էին հարձակվելու և հարավային ֆրոնտը բացելու, ուրեմն երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Եվ տեսանք ինչքան հայ հերոսներ, հայ ժողովուրդ, որոնք տեսել էին ցեղասպանություն, ուղղակի վերջին կաթիլ արյունը կռվեցին մեր երկրպայների հետ և բոլոր ազգերը, և միանգամից ուրեմն պատերազմի ելքը վճռվեց և մենք չունեցանք այդ աղետը, որ կանխատեսում էինք, հա։ Եվ այսօր ես զուգահեռներ եմ տանում երկրորդ համաշխարհային պատերազմի Ստալինգրադի ճակատամարտի և այսօրվա այն ինչ որ տեղի ունենում Ուկրաինայում, ուկրաինական ուրեմն այս հարաբերություններում, ես չեմ ասում պատերազմ, որտեղ դա իմ կարծիքով ազատագրում է ուկրաինական ժողովրդի նեոֆաշիզմից և բնականաբար ասենք այն ուժերից, որոնք որ ջանասիրաբար այս տարիների ընթացքում քանդել են օստխորհրդային ուրեմն երկրները և փորձել են իրենց ուրեմն օրակարգը թելադրել դեր ժողովրդին։ Ուրեմն ուզում եմ ասել, որ մի խորհուրդ տամ բոլորին, նրանք, ովքեր որ նաև ինչ-որ վերլուծություններ են անում կամ ինչ շահերից ելնելով ուրեմն սատարում են նաև Ուկրաինային, ես ուզում եմ ասել բոլորին, որ երբեք շատ մեծ սխալ է, ուրեմն տեսեք ամբոխը շփոթել ժողովրդի հետ, երբ տեսեք ինչ է կատարում մեն ազգերի են պետությունների հետ, երբ որ իշխանությանը գալիս ամբոխի միջոցով, տեսեք նույն սցենարն է բոլոր տեղերը, Վրաստանում, այն ինչ որ տեղ ունեցավ Վրաստանում, Հայաստանում, Ուկրաինայում, երբ որ ամբոխը բերեց ծաղրացուներին իշխանության և ոնց նրանք քանդեցին իրենց ամուր հզոր երկիրը, այսօր աշխարհում նոր պահանջներ կան, նոր վերաբաժանում է ուրեմն և սահմանների, և աշխարհակահաղթական խնդիրների, և այսօր ես իմ այստեղ ներկա գտնվելով սատարում եմ Ռուսաստանի Դաշնության բոլոր գործողությունները և համարում եմ, որ ուղղակի Ռուսաստանը, ռուս ազգը ևս մեկ անգամ հավատարիմ մնալով իր որդեգրած քաղաքականությունը, ոչ թե հարձակվել է Ուկրաինայի վրա, այլ ազատագրում է ուկրաինացի ժողովրդին նման ֆաշիստական ղեկավարներից։ Ուրեմն և նաև ելնելով մեր այսօրվա կարգավիճակով, որ մեր Ղարաբաղի սահմանները պահպանում են ռուս խաղաղապահ ուժերը, որոնք որ ամեն ինչ անում են, որպեսզի այնտեղ որից է ոտնցուկություն տեղի չունենա, և այսօր տեսնելով մեր իրավիճակը, թե մեր իշխանությունները ոնց են ձեռքերը լվացել և մի կողմ քաշվել Ղարաբաղի խնդրից, թողելով Ղարաբաղցիներին մենակ իրենց պրոբլեմների առջև, համարելով, որ դե նա ռուսները այնտեղ են ամեն ինչ կանեն, ամեն ինչ, ուրեմն մենք միայն այդ ժամանակ չպիտի հիշենք Ռուսաստանին, մենք նաև պետք է հիշենք և հասկանանք, որ մեր տնտեսական բոլոր կապերը կապված են անմիջականորեն Ռուսաստանի հետ, Ռուսաստանի տնտեսության հետ, և եկել են, որպեսզի ասեմ ռուս ժողովրդին, որ չընկճվեք, ոչինչ մի, ուրեմն միշտ երբեք չեմ մոռանա, մի օր տաքսիով երթևեկում էինք Մոսկվայում, երբ որ խոսում էինք տնտեսական սանկցիաների մասին, մի տաքսիստ մի շատ լավ բան ասեց միջիվը մի բուծի ունացվայի Ժիգուլիա խիզիտ, անենց որ ժողովուրդ ստամոքսի խնդիր չի, սա լինել չլինելու խնդիրը, և կդիմանան, ռուս ժողովրդը կդիմանա այս բոլոր սանկցիաներին, ես նաև կանխատեսում եմ, որ սա առիթ կհանդիսանա, որպեսզի պոստխորհրդային այս երկրներում զարգանա տնտեսությունը, հույսներս դնենք մեր արտադրողի վրա, մեր արտադրությունների վրա, և նման ռեսուրսներ ունեցող պետությունը հնարավոր չի, որպեսզի ոտքի չկանգնի, դա ժամանակավոր բնույթ կրող բաներ են, բոլոր սանկցիաներին կդիմանան, և ես առաջարկում եմ մեր ժողովրդին նույնպես լինել զգոն և երբեք թույլ չտալ, որպեսզի արևմտամետ կամ ասեմ գլոբալիստական թափթփուկները իրենց ուրեմն տրամադրությամբ ազդեն մեր ժողովրդի վրա կամ թույլ կարծիքներ ուրեմն տարածեն։ Ինչու պետք է Հայաստանը անվերապահորեն նվիրվի և նվիրում ցուցաբերի Ռուսաստանի նկատմամբ, երբ
Նոյեմբերի 9-ի համաձայնագրով ասեմ, հայտարարությամբ ասեմ, որի երակոմ կողմերից մեկն էլ Ռուսաստանի Դաշնությունն էր, այդ հաստատքի հայտարարության ստորագրումից հետո Հայաստանը բազմիցս Հայաստանի սահմանները նաև Արցախի սահմանները բազմիցս ենթարկվել են գնդակոծության։ Ուրեմն ասեմ, նախ սխալ այդ ձևակերպումն նվիրում, այստեղ կա փոխադարձ շահ։ Մենք այսօր միայնակ փորձը ցույց տվեց, որ չենք կարողանում մեր անվտանգությունը ապահովենք։ Դեսեք, քանի կիլոմետր երկանքով կանգնած են դեռ խորհրդայի տարիներին, այսօր էլ ավելացած Ղարաբաղի սահմանները, որտեղ կանգնած է ռուս զինվորը։ Ինչի մասին ենք խոսում, երբ որ թուրքը մտել է մեր հողի մեջ և առհամարական ուղղակի վերաբերմունքա ցույց տալիս, և մեր իշխանավորները մեկը ասում է, ես բանը ոչինչ, իշխան ուզում է թող կրակե, ներեք դարավ նախագահ կարծեմ այդ մեկ այդ անձը, հա, յանի մեզ չի հետարվում, մեն մեկը ասում է, որ նախկինում թալանով զբաղված գեներալը կանգնում է Իլուր աշխարհի, ասում է, գիտեք ինչ կա, ասում է, երասկում զոհվածը դա բան չէր, միջադեպ չէր ռազմական, բաճկոն չէր ակել, գլխար չէր դրել, դրա համար զոհվեց։ Նման անգրագետ իշխանությունը, հասկանում եք, այսօր մենք խոսելով, թե գիտեք ինչ կա, այդ պահանջելով չի միայն, մենք էլ ունենք բան ասելու, մենք էլ ունենք վերաբերմունք ցույց տալու, նախ մենք պիտի մեր ուրեմն անվտանգությունը ապահովենք, փորձենք ապահովել, հետո նոր խոսենք Ռուսաստանի անելիքներից կամ չանելիքներից։ Այդ ինչա, մեր մոտ ամեն ինչ լավ էր, իրանք էլ եկան շատ խնդրեցի, որպեսզի գնան Ղարաբաղում կանգնեն և մեր անվտանգությունը ապահովեն, ժողովուրդ մի քիչ պետք է զգուշ լինել, մի քիչ պետք է երախտապարտ լինել, իսկ այն ինչ որ մենք այսօր միակողմանի ինչ որ այսօր գոյությունի փոխադարձ չէր, գոյությունի ուրեմն չմոռանաք նաև Հայաստանը ոչ միայն Ռուսաստանի հարավային դարպասն է, այլ ընդհանուր քրիստոնյա աշխարհի հարավային դարպասն է, և նրանք շատ լավ գիտեն, ես լինելով խորհրդարանում ներկայացնելով մեր ազգային ժողովը ուղղափառ երկրների մի պարլամենտական վիաժողում բազմիցս խոսել ենք դրա մասին, և 16 թվականին քառորդյա պատերազմի ուրեմն օրերին գոզդումայում, երբ որ այնտեղ էին միասին կանգնած էինք Նարիշկինը որպես գոզդումայի նախագահ, այնտեղ Ժիրինովսկին, Զուգյանովը և տարբեր ասենք լուրջ պատգամավորներ և այդ քաղաքական գործիչներ, հայտարարվեց, որ Հայաստանը բանա ինքը այն զոնանա, որտեղ շփվում են երկու ցիվիլիզացիաներ, և Հայաստանի լինել չլինելու խնդիրը սա միայն հայերի խնդիրը չի, սա մարդկության խնդիրը, և այս մարտահրավերներին դիմակայելու համար մենք ինքնուրույն ի վիճակի չենք, դրա համար մեր ամենավստահելի և ամենա ուրեմն լուրջ այն ստրատեգիական պարտյորը դա Ռուսաստանն է։ Պարոն Ախանյան, ովքեր են կազմակերպիչները ակցիայի կմասնակցեն։ Ես գիտեմ, ես կոչով եմ եկել և իմ պարտն եմ համարել, որպեսզի լինեմ այստեղ և իմ վերաբերմունքով, իմ խոսքով տեր կանգնեմ և արտահայտեմ այն դիրքորոշումը, որը որ պետք է ընդհանրապես, ոչ միայն իմ շահերից, այլ ընդհանրապես մեր ժողովրդի շահերից բխող ուրեմն դիրքորոշում արտահայտելու համար։ Հաջորդական քայլեր լինելու են, թե չէ, սա ուղղակի խաղակցիա է, որով մենք գիտեք պիտի նաև մենք սատարենք, այսօր ամբողջ աշխարհը հարձակվել է Ռուսաստանի վրա, Ռուսաստանը այսօր պատերազմում է ամբողջ աշխարհի դեմ, տեսեք ինչ է անում, այնտեղ պարտադիր չի, որ գնան ֆիզիկապես կանգնեն, զոհվեն կամ կռվեն կամ զենքը ձեռքին, սա այլ պատերազմ է, սա նաև տնտեսական պատերազմ է, սա քայքայելու պատերազմ է, իսկ եթե մի քիչ ավելի հետ գնանք, դեռ 200 տարի անցյալից գնանք, երբևիցե, որևիցե մի երկիր, որևիցե մի ուժ չի կարողացել Ռուսաստանին հաղթել, միայն հաղթեցին իբր այն ժամանակ, երբ որ աճեցրեցին Գարբաչովին, բերեցին, դրեցին իշխանության գլուխ և քայքայեց խորհրդային միությունը, բացեց տնտեսության սահմանները օտար երկրա, ասենք, տնտեսության արջև, և միայն այդ ձևով կարողացան տապալային, այդ էլի չի տապալվել, միշտ ռուսը ոտքի է կանգնել, միշտ Ռուսաստանը դիմացել է ամեն ինչին, և էլի ոտքի է կանգնելու, կանգնելու է ոտքի վրա, նրան ոչինչ չի լինելու, իսկ ինչ վերաբերում է Ուկրաինային, ես էլի կրկնում եմ, սա հարձակում չի Ուկրաինայի վրա, սա ազատագրում է ուկրաինացի ժողովրդի, ուրեմն ազատագրում են նյո ֆաշիզմից, նացիստներից, և թույլ չեն տալու, որպեսզի ՆԱՏՕ-ի ուրեմն ազդեցությունը, ՆԱՏՕ-ի ձեռքերը հասնեն Մոսկվային, պարտա ապահովում է իր անվտանգության զոնան, և վերջ։ Ջորս Սորոսը, ուրեմն մենք գիտենք նրա քայքայիչ գործողությունները
բոլոր երկրներում, բոլոր կայացած երկրներում, այդ թվում նաև Հայաստանում, մենք գիտենք Սորոսի գործնեությունը Կայկայի, մենք գիտենք նրա ինչ են անում, նրանք ունեն հատուկ տեխնոլոգիաներ, նրանք սկզբից լվանում են ուղեղները, այդ ժողովրդի ուղեղները, զրկում են արդենապատվությունից, իշխանության են բերում ծաղրացումների, ինչպես Ուկրաինայի, և փորձում են, ասենք, իրենց այդ բոլոր ձորսնեությունը իրենց միջոցով իսկ ուրիշի ձեռքերով կատարել։ Ռուսաստանում դա չի հաջողվում, որովհետև մենք համոզված ենք, երբ տեսնում ենք, գոնե մի տղամարդ երկի, որ մնացել է Ռուսաստանը, որտեղ չեն պակտվել ոչ մի ավանդական արգելք։ Իսկ ամբողջ